օրուի մասին էլ կասեմ, բայց Տիգին Խարատյանի փոխանցումը ես ուզում եմ ստանալ եւ շարունակել։ Ոչ բան չեմ ուզում ասել նրանց մասին, բայց նախ հանրապետականը բարգավաճը Ծառուկյան դաշինքը, դաշնակցությունը կարծում եմ, որ բավարարված են իրենց արդյունքներով, այսինքն այն խնդիրը, որ դրված էր իրենց օրակարգում, նրանք արդեն լուծել են։ Երևան քաղաքը չի եղել եւ ինձ չի հետաքրքրում Երևան քաղաքում, նրանք ինչ որ ունեն, դա դեռ պետք է իրացնեն, ասենք մարսեն։ Ելքը հետաքրքիր է, ընդհանրապես ելքը հետաքրքիր պրոյեկտ է։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ է կատարվում այնտեղ, անհասկանալի, անհասկանալի է, թափանցիկ չի։ Այսօր ելքը թափանցիկ չի, շատ ավելի թափանցիկ է, օրինակ Ծառուկյան դաշինքը, քան թե ելքը։ Ելքում ինչ է կատարվում, ինչ օրակարգ կա, ինչով են զբաղված, ո՞ւ են իրենց ստացած արդյունքից, թե չէ։ Ընդհանրապես ողջունել են, շնորհավորել են հանրապետական կուսակցությանը հաջող ընտրությունները կազմակերպելու պատճառով, թե դժգոհ են, բողոքելու են, կարծում են, որ խախտումներ են եղել, իրենց ձայները գողացել են կամ իրենց գործընկերների ձայները են գողացել։ Ունակ շատ հետաքրքիր որակարգում նաև դա է, բոլոր մասնակից։ Ինքը հայտարարեց, որ ինքը գոհ է, այսինքն ինքը ընդունում է ընտրությունը։ Այո, դա նշանակում է, որ հարկավոր է շնորհավորել։ Բայց մի խնդիր է կար, ես կարծում եմ նույնիսկ այդ հապճը։ Ես բավական չեմ ուզում ասել։ Չի, ես ոչ լավ ոչ ոք ու գերմուցական եմ ասում։ Փորձում եմ հասկանալ, էլ ես էլ չգիտեմ։ Ենթադրում եմ, որ ինքը մի քիչ հապճը պարեցին է որոշումը։ Շատ։ Ես կարծում եմ, այստեղ քաղաքական փորձառության պակաս կա։ Նույնիսկ չէին հրատարակվել կենտրոնական ընտրական հանձնաժողովից ստորագրությունների ցուցակները, երբ որ ելքը հայտարարություն արեց։ Այսինքն նշանակում է, որ ելքը ըստ այդ հայտարարության նշանակում է, որ գտնում է, որ եվրոպական դիտորդները, մեր տեղական դիտորդները սխալվում են, եթե ասում են, որ ընտրությունների արդյունքները կերծված են։ Դա շատ դրա մասին ասում, անհասկանալի է։ Պետք է իրենք ասեն, ճիշտ է, ամեն ինչ լավ է, թե վատ է։ Իսկ ցածր տոկոսներ ստացածները, չանցածների մասին, ես կարծում եմ, որ ես մի առիթով ասել եմ, դա կարծում եմ Արման Բաբաջանյանի տերմիններ, ես օգտագործում եմ, ընդդիմափոխություն տեղի ունեցավ, ես կարծում եմ, որ չանցած կուսակցությունների կամ երկու մասը պետք է բաժանեմ, ուրեմն կուսակցություններ, որոնք որ չեն մասնակցել համապետական ընտրություններին, նրանք պետք է լուծարվեն, այսինքն նրանցից լիցենզիան պետք է վերցվի, արտադրության նախարարությունը պետք է անի, թե չգիտեմ, որը քիչ գիտեմ, դա նախատեսում է, թե չէ, բայց անպայման նրանք պետք է դառնան ակումբ կամ աղանդ, եթե քաղաքական կուսակցությունը համապետական ընտրություններին չի մասնակցում, նա նշանակում է հրաժարական է տալիս, դա պետք է լուծարվի, իսկ նրանք, ովքեր որ մասնակցել են ու այդպիսի ցածր արդյունքներ են ստացել, բոլորը, քանի 4-5 կուսակցությունների, նրանց մեջ պետք է լինի իշխանափոխություն, այսինքն այդ ղեկավար կազմը, խորհուրդներ են, վարչություններ են, բյուրոներ են, նաև իրենց քաղաքական ծրագրերը, անհատները, իշխանափոխությունը մի խնդիրն է, ի վերջո կուսակցությունը նախարարի ծրագիրը, պարտությունից հետո Տիգին Խարատյան շատ հետաքրքիր բան է, իհարկե կարող է եւ ասենք նոր լիդերը առաջադրվել ու նա առաջի փորձներու չստացվեց իր մեթոդով, չէ՞, դա ուրեմն քաղաքական կուրսը պետք է փոխվի, այսինքն եթե լիդերը մնում է, բայց լիդերը չի կարող իր քաղաքական կուրսը փոխել այդքան արմատական փոփոխություն, այսինքն 1%, 2%, 3-4% ստացող քաղաքական խումբը ինչքան կոպիտ սխալ է արել, երբ որ 55% ստացող կա, 10 անգամ պակաս ձայն հավաքող կուսակցություն կա, ուրեմն նրանց ղեկավար անձնակազմը անպայման պետք է փոխվի։